Ferihan Barulabayan, Mayıs'ı 20'nin İmkoğun İstolagörveli Ramanagir, Esbori, Samenadan Gibabani, Nişanakil Arsakyan Arapetüçyan Anadanlıçyan Kovukti Kartolar. Yeğuzmenişil Vur Yegrort Ketov, Arsakyan Arapetüçyan Anadanlıçyan Kovukti Kartolarin, Mekansiyar Jamketum, Nakhagayin Nergayatsnel Araçakutyunner, Արցախի Հանրապետության Անվտանգության Խորհրդի նոր կանոնադրության եւ նոր կառուցվածքի վերաբերյալ։ Ուզում եմ նշել, որ իմ աշխատավոճում շատ եմ կարևորել Անվտանգության Խորհրդի դերը եւ հաշվի առնելով այն հանգամանքը, որ նախագահական երկրում կառավարությունը հանդիսանում է որպես սահմանադրության աջակցող մարմին նախագահի, իմ պատկերացումը այնպիսին է, որ Անվտանգության Խորհրդի դերը շատ ավելի մեծ է լինելու, եւ այստեղ ակնկալում եմ նաեւ ձեր ակտիվ աշխատանքը, ձեր առաջարկությունները, եւ Անվտանգության Խորհրդը պետք է դառնա մեր երկրի կարևորագույն հարթակներից կամ պետության կառավարման այն օղակներից մեկը, որտեղ քննարկվելու է մեր երկրում, մեր երկրին եւ մեր բնակչությանը մտահոգող բոլոր հարցերը։ Այսինքն դաշտը մեծ է, հնարավորությունները մեծ են, եւ ուզում եմ համատեղ աշխատանքով կարողանանք կյանքի կոչենք այն հուշագիրը, որը ստորագրվել է երկու քաղաքական ուժերի կողմից։ Նպատակը մեկն է, Արցախի ապագան, որը բաղկացած է երկու մասից՝ անվտանգության Արցախի եւ սոցիալ-տնտեսական։ Հաջողություն եմ մաղթում ձեզ, մեզ բոլորիս համատեղ աշխատանքի կապակցությամբ, եւ համոզված եմ, որ հանրությունը, ժողովուրդը, որ հիմնականում վստահել է երկու քաղաքական ուժերին, եւ այսօր մենք սկիզբ ենք դնում արդեն այդ հուշագրի կյանքի կոչելու առաջին քայլին։ Հաջողություն ձեզ։ Պաշտոնը եւ պաշտոնն, որ մեզանից կախված ամեն ինչ անելենք, որ հուշագրի բոլոր կետերը իրականացնենք, ծրագիրը իրականացնենք, զարգացնենք, եւ պետությունը եւ սահմանը ավելի հզորացնենք։